Բարև ձեզ, սիրելի եկեղեցի, Աստված օրհնի ձեզ, Փառք Տիրոջ այսօրի համար, այս հնարավորության համար, չնայած որ բոլորս էլ կարոտել ենք պաշտամունքներին, բոլորս էլ այդ մեծ դատարկությունը, պակասությունը մեր կյանքում զգում ենք, բայց հավատում ենք, որ միառժամանակ հետո կհանդիպենք նորից միասին Տիրոջ երկրպագելու։ Այսօր կուզենամ մի փոքր խոսքով կիսվեմ ձեր հետ, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք որպես Աբրահամի սերունդ Հիսուս Քրիստոսով մենք էլ մեր հավատքի հորպես չտկարանանք անհավատությունով, այլ զորանանք հավատքով և Տիրոջը փառք տանք։ Այս օրերը դժվար օրեր են։ Գիտեք, մարդիկ շատ են ուզում լսեն մեկնաբանություններ, թվերով, անուններով, որ այս թվականի այս ինչ օրը, այս ինչ բանը կվերջանա, կամ այս մարդու միջոցով կվերջանա, կամ հստակ թվականներով մարգարեությունների են սպասում։ Եթե այդպիսի բաներ մեր կյանքում չլինի, մենք մի բան գիտենք հաստատ, որ Աստծո խոսքը մեր աչքերի առաջ կատարվում ամեն օր։ Գիտեք, Աստծո խոսքը դարերով շեղում չի ունեցել։ Գրված է, որ երկինք ու երկիր կանցնեն, բայց իմ խոսքը չի անցնի։ Աստծո խոսքը հատիկ առ հատիկ կատարվում է։ Եվ այդ համաճարակների մասին գրվել է տարիներ առաջ, դարեր առաջ։ Այսօր շատ մեկնաբանություններ կա, որ արեստածին է, բնածին է, այո, մենք շատ տարբեր բաներ լսում ենք, ամեն մեկս մեր կարծիքը ունենք, բայց հստակ ամեն բան մենակ Տիրոջն է հայտնի։ Սա լինի բնածին, թե արեստածին, բայց մենք գիտենք, որ Աստծո խոսքը կատարվում է։ Ինչ էական է, ում ձեռով է։ Շատ են խոսում, որ այս երկիրը, չգիտեմ, այս կազմակերպության ձեռն է, այս երկրի ձեռն է, այս մարդկանց ձեռն է, բայց մենք գիտենք, որ այդ ամեն ինչից վեր Աստծո վերահսկողությունը կա, եւ ինչպես Հոբի կյանքում պարզ երևում է, որ Սատանան գործում է իր թույլատրված սահմանների մեջ։ Նա չի կարող Աստծո խոսքի սահմաններից դուրս ինչ-որ բան անի։ Փառք Տիրոջը։ Ուրեմն Հռոմեացիների 4-ի 18-րդ համարից կարդանք, որ առանց հույսի, հույսով հավատաց, թե շատ ազգերի հայր կլինի, ինչպես ասվեցավ, թե այնպես պիտի լինի քո զավակը, և չտկարացավ հավատքով, այսինքն մտիկ չարավ իր մարմնին, որ արդեն մեռած էր, ինքը իբրև 100-ամյա լինելով, և ոչ էլ Սառայի մեռած լինելուն, և Աստծո խոստմունքի համար չերկմտեց անհավատությունով, այլ զորացավ հավատքով և Աստծուն փառք տվեց։ Եվ իր մտքում համոզված էր, թե նա, որ խոստացավ, կարող է և անել։ Նրա համար էլ արդարություն համարվեցավ նրան։ Տեսեք, Աբրահամի կյանքում Աստված խոստում էր տվել և Աստված այդ խոստումը ոչ օրով էր ասել, ոչ շաբաթով, ոչ էլ տարով։ Մենք գիտենք, որ այդ խոստումը կատարվեց 25 տարի հետո։ Բայց այդ տարիների ընթացքում Աբրահամը շատ առիթներ ուներ Աստծո խոստումի վրա կասկածելու, չհավատալու, որտև տարիները անցնում էին, իրավիճակները ուրիշ բան էին ասում, բայց գրված է, որ Աբրահամը չտկարացավ անհավատության պատճառով։ Նա զորացավ հավատքով և իր մտքի մեջ համոզված էր, որ այն ինչ, որ Աստված խոստացել է, պիտի կատարվի։ Գիտեք, Աբրահամի ամբողջ այդ հավատքը կենտրոնացած էր Աստծո խոստման վրա։ Եվ որ մարդու հավատքը կենտրոնացած է Աստծո խոսքի վրա, մարդը երբեք հուսահատության գիրկը չի ընկնի։ Բայց երբ որ մարդու հավատքը տատանվում է, հենվում է իրավիճակների վրա, հենվում է իր, չգիտեմ, իրավիճակի վրա, սկսում է գալ հուսահատությունը, կասկածները, վախերը, բայց երբ որ մարդու հավատքը կենտրոնացած է ամբողջությամբ Աստծո խոսքի վրա, Աստծո խոստման վրա,
ու մի բան, որ Աբրահամը գիտեր, ասում էր, նա որ խոստացել է պիտի լինի, կապ չունի, որ իր տարիներն անցնում են, կապ չունի, որ իր կինը արդեն ծեր է, նա գիտե, որ Տերը խոստացել է և Տերը պիտի անի, և Տերն արեց իր խոստման համաձայն։ Ուրեմն Եբրայեցիների 11:8 համարը Աբրահամի կյանքի սկիզբն է։ Հավատքով Աբրահամը երբ որ կանչվեցավ, հնազանդ եղավ դուրս գնալու այնտեղ, որ ժառանգության համար ստանալու էր, և դուրս եկավ գնաց առանց գիտենալու, թե ուր է գնում։ Տեսեք, Տերը կանչեց Աբրահամին, Աստված կանչեց, տեղափոխեց իր հայրենիքից, իր հայրական տնից, իր ազգականներից, շատ մանրամաս Աստված չէր բացատրում, Աստված օրով, ամսով, տարիով չէր խոսում, Աստված դետալներով ամեն բան չէր հայտնում, Աստված պատկերավոր ցույց չէր տալ իր ապագա երեխային կամ իր ապրելակերպը, կամ չգիտեմ իր հաջորդ սերներին, խոսք էր ասել ընդամենը Աստված։ Ու Աբրահամը հենվել էր այդ խոսքի վրա։ Գրված ասում է դուրս էր եկել, գնում էր, բայց չգիտեր ուր էր գնում, հավատքով գնում էր։ Նա գիտեր, եթե մի բան առաջարկում է Աստված անել, ինք էր ընթացքում տալիս է նաև առաջնորդություն։ Եթե Աստված ասում է դուրս արի, նա մնացածի համար էլ է հոգում։ Գրված է, որ Աբրահամը Եբրայեցիների 11:9, որ հավատքով բնակվեց օտարությունում։ Գիտեք, Աբրահամը ապրում էր մի տեղ, որ Աստված խոստացել, որ այս վայրը, այս հողերը, այս տարածքները քեզ եմ տալու, քո սերունդներին։ Բայց նա ապրում էր այդ տեղում պանդուխտի պես։ Նա ապրում էր վրաների մեջ, Հակոբի, Իսահակի հետ։ Նա չէր ապրում քարի մեջ շինություններում, պալատներում, թեև գիտե, որ այդ խոստումով այդ տարածքները իրան են պատկանում։ Հիշում եք, երբ որ ինքը Սարայի համար գերեզմանատեղ էր ուզում, ինքը տեղը գումարով առավ, խոնարհվեց այդ երկրի ժողովրդի առաջ։ Նա մի բան գիտեր, որ Աստված խոստացել է, Աստված թվեր չէր ասել, Աստված օրեր չէր ասել, չգիտես ինչի այսօր շատերը հակված են թվեր լսելու, օրեր լսելու, շատերը հակված են, որ դետալ Աստված իրանց հետ խոսի, պատկերավոր ցույց տա, ամեն ինչ հայտնի երազի միջոցով, տեսիլքի միջոցով, բայց Աստված ժամանակ առ ժամանակ խոսում է, ուզում է, որ այս մի խոսալուց մինչև մյուս խոսալը քեզ տնա նույն հավատքի վրա, տնա նույն վստահության վրա, տնա նույնպես հենված իր խոստման վրա, որ Աստված խոսեց մեկի հետ մի տարի առաջ կամ 2 տարի առաջ, Աստված ուզում է, որ տնա, որ այդ մի տարի, 2 տարի հետո ինքը հավատքի մեջ չի տկարացել։ Ինքը 2 տարի առաջվա Աստծո խոսքը ընդունում է որպես այսօրվա խոսք, որովհետև այս Սուրբ Գիրքը, որ մենք կարդում ենք, սա գրվել է դարեր առաջ, անգամ բաներ կարող գրվել է հազարամյակներ առաջ, բայց մենք սա կարդում ենք որպես այսօրվա Աստծուց տրված խոսք, ու այս խոսքը իրական այսօր մեր համար։ Երեքերորդ համարից գրված է. սրանք ամենքը մեռան հավատքի մեջ, առանց խոստումները ստանալու, այլ հեռվանց տեսնում էին նրանց և ուրախանում, և բարևում են և դավանում, թե օտարներ և պանդուխտներ են երկրում, որտև այսպիսի բաներ խոսողները հայտնի ցույց են տալիս, որ մի հայրենիք են որոնում, և եթե այն էին հիշում, որից դուրս եկան, ապա քեն ժամանակ ունեն ետ դառնալու, բայց հիմա ավելի ազնիվին են ցանկանում, այսինքն երկնավորին, և նրա համար Աստված ամոթ չի համարում նրանց Աստվածը կոչվելու, որովհետև մի քաղաք է պատրաստել նրանց համար։ Դες խոստացնում է, որ Աբրահամը, որ խոսում էր այդ քաղաքի մասին, այդ խոստման մասին, նա չէր խոսում իր դուրս եկած քաղաքի մասին, նա խոսում էր երկնավոր քաղաքի մասին, մի հայրենիք էր որոնում, դա իր հոր հայրենիքը չէր, դա այն հայրենիքն է, որ Տերն էր տալու, դա այն երկնային արքայության խոստման հայրենիքն էր,
Ու գիտեք Աբրահամ իր կյանքի ընթացքում իր խոստումների մի մասը տեսավ, որ Աստված խոստացել էր։ Նա տեսավ իր կյանքում Իսահակին, նա տեսավ իր կյանքում Իսահակի ժառանգը, իսկ մնացած բաները, որ քեզանով պիտի բոլոր ազգերը օրհնվեն, բոլոր ազգերը պիտի քեզանով օրհնվեն, Գաղատացիի մեջ ասում որ Աբրահամի օրհնությունը Հիսուս Քրիստոսով եկավ մեր վրա, որ մենք խոստումներ ընդունենք Աստծուց, նա այդ բաները չէր տեսել, բայց նա հերվան ստենում էր, նա գիտե, որ Աստված իր կյանքի խոստումների մի մասը, որ կատարել էր, այն խոստման չափաբաժինը, որ իր կյանքի ընթացքում պիտի կատարվեր, բայց նա հավատքով մահացավ և գիտեր, որ մնացածն էլ կատարվելու է, ոնց որ կատարվելու է նախնական խոստումները։ Ինչպես Հովսեփի կյանքում ենք տենում, որ Հովսեփը երբ որ մահանում էր պատվեր տվեց, ասեց, գիտեմ, որ Տերը ձեզ տեղից հանելու է։ Երբ որ ասեց դուրս գար, իմ ոսկորները հանեք ես երկրից, տարեք, թաղեք իմ հոր գերեզմանը տանը։ Դա ցույց է տալի մարդկանց հավատքը, որ հենված Աստծո խոստման վրա։ Գիտեք, ինչքան խոստումներ կա, որ Աստված չի թողել իր ժողովրդին, որ Աստված ամոթով չի անել իր ժողովրդին։ Գրված է, որ համարձակ կարող ենք ասել, որ Տերն է մեր օգնականը, մարդը ինչ պիտի անի մեզ, որ Տերը գիտի աստվածապաշտներին փրկել փորձանքից, որ Տերը գիտի նեղության մեջ իր ժողովրդին պահել, որ Տերը գիտի, որ մեր ուժերից վեր փորձություն թույլ չի տա մեր կյանքում, Տերը գիտի մեր համբերության չափը, Տերը գիտի մեր հավատքի չափը, Տերը գիտի մենք ինչի մեջով կարող ենք անցնել, ինչքան կարող ենք դիմանալ, փառք Տիրոջ իր հավատարմության համար, թող մեր հավատքը որ կենտրոնացած լինի Աստծո խոստումների վրա, Աստծո խոսքի վրա, Մատթեոս 24 գլխում գրված է, որ վերջիորում, երբ որ այդ արհավիրքները կատարվում էր այդ անորոշությունից, որ մարդիկ փնտրում էին մարգարեներ, որոնք օրերով խոսան, որոնք ժամերով խոսան, որոնք ամեն օր խոսան, որոնք շուտ բաներ կասեն, որ կարողանաս համբերել, գրված որ այդ ժամանակ շատ սուտ մարգարեներ դուրս եկան, որ մարդկանց այդ վռասկոտ ցանկությունները կատարեն։ Եթե մեր կյանքի ընթացքում անգամ չհանդիպենք էլ այնպիսի մի մարգարեի, որ կկանգնի մեր կյանքի հետ կապված բաներ կասի հստակ օրերով, չգիտեմ, ամիսներով, բայց մի բան վստահ ենք, որ Աստծո խոսքը, որ կա մեր համար, թե անհատական է, թե ընդհանուր է։ Այն խոսքը, որ ընդհանուր ասվում է եկեղեցու համար, իր ժողովրդի համար, այդ խոսքը նաև ճիշտ է անհատական հենց քո համար, որ Տերը քեզ փրկելու է, որ Տերը քեզ պահելու է։ Թող մեր հավատքը հենված լինի Աստծո խոսքի վրա։ Մենք գիտենք, որ դժվար օրեր է, հեշտ չի մենակ տունը մնալ և աստվածապաշտության մեջ լինել։ Եկեղեցում ավելի հեշտ է, եկեղեցում ավելի հաճելի է, ընդհանուր ավելի օրհնյալ է։ Բայց սա մի ընթացք է մեր կյանքում և գիտենք, որ Աստված սրա միջով մեզ կանցկացնի և ինչպես խոսքն է ասում, որ Աստված իրան սիրողների համար կարող է ամեն բան բարիին գործակից դարձնել։ Այս իրավիճակները Աստված կարող է օգտագործել ի օգուտ իր ժողովրդի, ի օգուտ իր եկեղեցու։ Թող Տերը օրհնի ձեզ, լինեք հույսի մեջ, հավատքի մեջ, սիրո մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։